Միքայել Նալբանդյան, ազատություն։ Ազատն Աստված այն օրից, երբ հաջեցավ շունչ փչել, իմ հողանույթ շինվածքին կենդանություն բարգևել։ Ես անբարբար մի մանուկ, երկու ձեռքս պարզեցի, և իմ անզոր թևերով ազատություն կրկեցի։ Մինչ գիշերը անհանգիստ օրորոցում գապկաբած, լալիս էի անդադար, մորս քունը խանգարած։ Խնդրում էի նորանից բազուկներս արձակել, ես այն օրից ուխտեցի ազատությունը սիրել։ Թոթով լեզվից մինչ կաբերը արձակվեցան, բացվեցան, մինչ ծնողքս ինձ այնից խնդացին ու փերգրեցան։ Նախքին խոսքն որ ասացի, չէր հայր կամ մայր կամ այլ ինչ, ազատություն դուրս դրավ իմ մանկական բերանից։ Ազատություն ինձ կրկնեց ճակատագիրը վերևից, ազատության դու զինվոր, կամիս գրվիլ այսօրից։ Օ՜, փչո դե ճանապարհդ, քեզ շատ փորձամ կսպասե, ազատություն սիրողին այս աշխարհը խիստ նեղ է։ Ազատություն քոչեցի, թող որոդա իմ գլխին, պայլակ, կայծակ, հուր, երգակ, թող թավ տնե թշնամին, ես մինչ իմա գախաղան, մինչև անարգ մահու սյուն, պիտի քորամ, պիտի գրտնեմ, անդադար, ազատություն։